Հանրապետական խմբակցությունն այսօր շտապում էր խրամատներ, ինչպես դա նրան շաբաթ օրը հասկացրել էր Սերժ Սարգսյանը։ Մհեր Սեդրակյանը հասցրեց լրագրողներին ասել. Խռով եմ ձեր։ Ինչի՞ պարոն Սեդրակյան, որն է պատճառը։ Շատ սթիս բաներ եք գրում։ Խրամատներում ամբողջ ՀՀԿ խմբակցությունն էր տեսանելի բոլոր կողմերից, բացակայում էր գործարար Սամվել Ալեքսանյանը, առաջինը խրամատը լքեց գեներալ Մանվել Գրիգորյանը։ Այդտեղ լքողի հետևին ձեռ գտամ։ Լավ։ Ամոթ չսանեմ ջետինը մտնես։ Գեներալից հետո խրամատներից փախչում էին բոլորը եւ ԲՀԿ-ից եւ ՀԱԿ-ից եւ Դաշնակցությունից։ Արցախյան ազատամարտի մասնակից Արաքել Մովսիսյանն այն մարդկանցից չէ, որը կասի թե ինչու է լքում դիրքերը։ Դալայան տվեք սալը։ Իսկ Նահապետ Գևորգյանը պարզվեց չէր լսել կամ կարդացել Հանրապետական խորհրդի նիստում Սերժ Սարգսյանի խոսքը։ Նա զարմացած էր, երբ խնդրեցինք մեկնաբանել խրամատները լքելու մասին իր կուսակցության ղեկավարի խոսքը։ Չեք ամաչում դուք։ Ձերս արարմունքի չեք ամաչում։ Աշոտ Աղաբաբյանը նույնպես պատերազմի մասնակից է, առաջինն էր, որը փորձեց ասել, թե ինչ է հասկանում խրամատ ասելով։ Այսօր ամեն ինչ էլ խրամատ է եւ տեղում պետք է լինի։ Այնուամենայնիվ падգամավորը նիստերի դահլիճը լքել էր, մինչդեռ ինչպես Սերժ Սարգսյանն էր ասել, եթե զինվորը խրամատում է ու չի կրակում, գրոշի արժեք չունի։ Ում պիտի կրակվի։ Անընդհատ մտածում եք, որ ամեն ինչ պիտի մեր դեմ եղնի։ Բանակում չծառայած վաղուց երիտասարդ հանրապետական Կարեն Ավագյանը վերջապես ուրախ էր, որ թեկուս ազգային ժողովում, բայց հայտնվել էր խրամատում։ Ես ուրախ եմ, որ իմ գործն եմ իրականացնում։ Այս բան ես էլ եմ դուրս եկած, ինչ այս անպատասխանատու պաշտոնյա եմ կամ անպատասխանատու падգամավոր եմ։ Մեզանից ոչ մեկը կատարյալ չէ խրամատներ մտնել եւ դուրս գալու թեման ամփոփում է փոխոսնակը։ Ընդդիմադիր Լյուդմիլա Սարգսյանը Սերժ Սարգսյանի հորդորը համարում է անիմաստ կոչ, լքողները շարունակելու են լքել։ Դրանով կոչ էր անում ավելի ակտիվ դիմադրել ընդդիմադիր հատվածին։ Տիկին Սարգսյանը պետք է հիասթափեցնի Հանրապետական կուսակցության ղեկավարին, այդքան փամփուշտ չունեք, որպեսզի դիմադրեք ընդդիմության գրողներին։ Ձեր դեմքը փրկել չի լինի, հանրապետականներին դիմեց Տիկին Սարգսյանը։